հանդիպման եւ դասախոսության նպատակ կնա է օգնել պարզաբանել այն կեղծ տեղեկությունները եւ այն իրական տեղեկությունները, որոնք կօգնեն արդեն մարդուն կայացնել ինքնուրույն որոշում, պատվաստվել թե ոչ։ Ես Դավիթ Մելիքնուբարյանն եմ, ինչպես արդեն նշեցին, Երևանի Պետական Բժշկական Համալսարանի Հանրային Առողջության եւ Առողջապահության Կազմակերպման Ամբիոնի ավագ դասախոս, բժշկական գիտությունների թեկնածու։ Եվ մինչև անցնելը բուն COVID թեմային, փոքր պատմական ակնարկ կանենք եւ խոսենք առասպելների մասին, որովհետեւ առասպելները մարդկության պատմությանը զուգահեռ ընթացող, քայլող եւ տեղի ունեցող մի երևույթներ են եւ ինքը առասպել բառը, հա, ծագում է հունական միֆոս բառից, որը ունի մի շարք իմաստներ, բայց ընդհանուր առմամբ խոսք բառ ասել պատմություն բառից է։ Եվ քանի որ առասպելները պատմում են ֆանտաստիկ իրադարձությունների մասին առանց ապացույցների, երբեմն ենթադրվում է, որ դրանք պարզապես պատմություններ են առանց փաստային որևէ հիմքի։ Եվ բառը դարձել է մեր իրականության մեջ կեղծիքի հոմանիշ, եւ հաճախ մենք էլ մեր խոսքում, երբ որ ուզում ենք մի բան ներկայացնել որպես իրականությանը չհամապատասխանող, ասում ենք, սա առասպել է, ենթադրելով, ենթագիտակցաբար իմաստ դնելով, որ սա չի կարող տեղի ունենալ, սա չի կարող լինել։ Եվ եթե էլի վերադառնանք մարդկության պատմությանը, ընդհանուր առմամբ մենք կարող ենք ասել, որ առասպելների ստեղծմանը նպաստել են այնպիսի հանգամանքներ, երբ մարդիկ չեն կարողացել բացատրություն գտնել այս կամ այն երևույթին։ Չէ, ասենք հազարամյակներ առաջ մարդիկ չեն հասկացել, ինչի է արևը առավոտյան ծագում երեկոյան մայր մտնում, չէ, ինչի է օրինակ, չգիտեմ, բերքը հասունանում հենց տարվա որոշակի ժամանակահատվածում, ինչ է երկրաշարժը, ինչ է կայծակը, եւ այդ ամեն ինչի համար փորձել են գտնել բացատրություն։ Եվ եթե զուգահեռներ տանեն COVID-ի հետ, այստեղ էլ փաստորեն որոշ դեպքերում, երբ որ մեր համար կամ մեզնից մի որոշ խումբ մարդկանց համար լինում են անհասկանալի իրադարձություններ, անհասկանալի երևույթներ, մենք փորձում ենք անպայման դրանց բացատրությունը գտնել, որովհետև մարդը այնպիսի էակ է, այնպիսի եկ է, որ անպայման ուզում է իմանա, վերջը ինչ է կատարվում, ինչ է այստեղ, հա, եւ եթե չի կարողանում գտնել գիտական բացատրություն, տրամաբանական բացատրություն, փոխարենը հորինում ենք ինչ որ մի պատմություն, ենթադրելով, որ այս պատմությունը կարող է տեղի ունենալ այստեղ։ Եվ փոքր պատմական ակնարկ եմ ուզում անել, տեսեք, առասպելների հետ կապված ինչու՞ է խնդիրը։ Կարող են լինել առասպելներ, որոնք ստեղծված են, այնպես արդեն ասեցի, չիմացության հետևանքով, բայց կան նաև կազմակերպված առասպելներ, որոնք ունեն կոնկրետ ինչ-որ նպատակ, հա, եւ սա մի փոքր պատմություն է, որ ես կուզեմ պատմեմ, օրինակ մեծ պատմությունից հայտնի է, որ ԱՄՆ-ի Միացյալ Նահանգները երկրորդ համաշխարհային պատերազմ պաշտոնապես մասնակցեցին բավականին ուշ, երբ Եվրոպայում արդեն պատերազմը շատ լայն թափով ընթանում էր, Մեծ Բրիտանիան ինչ-որ մի փուլում մնացել էր մենակ նասիստական Գերմանիայի դեմ պատերազմում, հետո Խորհրդային Միությունը, Գերմանիան հարձակվեց Խորհրդային Միության վրա, բայց այդ ամբողջ ընթացքում ԱՄՆ-ն պասիվ դերակատարում ուներ։ Եվ Մեծ Բրիտանիայի կառավարությունը մտածեց, թե ինչպես անի ավելի ակտիվ, որպեսզի ԱՄՆ-ն ներգրավի այդ պատերազմի մեջ, Եվ մի այսպիսի, այսօր մենք ինչպես կասենք, ապա տեղեկատվության մի արշավ ստեղծեց, որովհետև այդ ժամանակ ԱՄՆ-ում այդքան էլ տարածված չէին պատերազմին մասնակցելու տրամադրվածությունները բնակչության շրջանում։ Նկարի վրա դուք տեսնում եք Սեր Ուիլյամ Սամուել Ստեֆենսոնին, որը ըստ որոշ, այսինքն ոչ թե ըստ որոշ, այլ հենց Յան Ֆլեմինգի, եթե մենք հիշում ենք, ինքը Ջեյմս Բոնդի այդ ամբողջ գրքային, հետո կինո արշավի հեղինակն է, որը եղել է բրիտանական հատուկ ծառայությունների աշխատակից, եւ հենց Յան Ֆլեմինգը ոգևորված է եղել այն հենց այս երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ տեղի ունեցած այդ հատուկ օպերացիա, եւ նոր դրանից հետո ստեղծել է դա։ Եվ ի՞նչն էր օպերացիայի նպատակը, եւ մենք
նայենք, տեսնենք, որ 40-ից 41 թվականներին այդ բրիտանական հատուկ ծառայությունների պատվերով ԱՄՆ-ում կազմակերպվել էր առաջին այդ տրոլների գործարանը, այսինքն այդ կեղծ հիմա մենք կասեինք օկտահատերերին, օկտահաշիվներին, որոնք սոցիալական ցանցերում աշխատում են, նույն ժամանակ դա արվել էր իհարկե առանց սոցիալական ցանցերի կիրառման, եւ ֆեյք նորությունների մեծ քանակությամբ հոսքը ամերիկյան ԶԼՄ-ն էր։ Եվ տակտիկական նպատակներ փոխել ԱՄՆ հասարակության վերաբերմունքը դեպի պատերազմ եւ ստեղծել ԱՄՆ հասարակության մեջ դրամադրվածություն, որ անհրաժեշտ է մասնակցել, իսկ ռազմավարական նպատակն էր արդեն, որ ԱՄՆ-ն ներգործեր այդ պատերազմի մեջ, եւ այդ ընթացքում բազմաթիվ հետաքրքիր պատմական տեսանկյունից քայլեր էին արվել, ստեղծվում էին բազմաթիվ կեղծ նորություններ, եւ այդ նորությունները տրամադրում էին ԶԼՄ-ներին, ԶԼՄ-ները դրանք հրապարակում էին, կազմակերպվել էր աստղագետի մի ամբողջական ամբողջ ԱՄՆ-ով շրջայց, եւ այդ աստղագետը կանխատեսումներ էր անում, օրինակ որ շատ շուտով Հիտլերի մերձակա դաշնակիցներից մեկը կգժվի, եւ դրանից հետո ֆեյք նորություններ հայտնվում ամերիկյան ԶԼՄ-ներում, որ իրոք ինչ որ մի ֆրանսիացի, բայց ոչ, այսինքն վիշիստական ֆրանսիայի գեներալ գժվել է, եւ այս ամեն ինչը իրոք ազդում էր մարդկանց կարծիքի վրա, եւ եթե մենք տեսնում ենք 1940 թվականին ընդամենը 7% ներ ամերիկացիների կողմնակից, որ ԱՄՆ-ն ակտիվ ներգործություն ունենա պատերազմում, 41 թվականի նոյեմբերին արդեն 68%, եւ ստեղ պատկերված է պատմական մի քարտեզ, որը որ ամբողջությամբ կեղծ քարտեզ է, այս քարտեզը ստեղծվել է բրիտանական հատուկ ծառայություններում, բայց օգտագործվել է գերմանական թուղթ, գերմանական ներկեր, լեգենդ է ստեղծվել, որ իբրև թե այս գերմանական քարտեզը, որը որ տեսնում ենք հարավային Ամերիկան բաժանում է 5 մասի, որոնք որ պետք է ենթարկվեն Գերմանիային, եւ սրա մասին այս ամբողջ լեգենդ է ստեղծվել, որ իրենք կարողացել են գողանան, եւ այս լեգենդը հասել է ընդհուպ մինչեւ ԱՄՆ Միացյալ Նահանգների նախագահ, եւ ԱՄՆ Միացյալ Նահանգների նախագահը իր խոսքում արդեն հոկտեմբերի 27-ին ասում է, որ իմ ձեռքի տակ է հայտնվել մի քարտեզ, որով որ գերնացիստական Գերմանիան պատրաստվում է տիրանալ ամբողջ ԱՄՆ-ին, բան, եւ սա իրոք մեծ ազդեցություն ունեց, եւ տեսնում եք, այն ԱՄՆ-ում փոխվել։ Ուզում եմ ասեմ, սամփոփելով մենք պետք է հասկանանք, որ լինում են մոլորության հետևանքով առաջացած առասպելներ, բայց նաեւ լինում են ավելի չար կամ բարի մեկնաբանության հարցը ստեղծվող հատուկ ապատեղեկատվության հոսքեր, որոնք ազդում են մարդկանց գիտակցության վրա։ Եվ եթե մի քիչ արդեն մոտենանք հենց բուն առողջապահական թեմաներին, նկարի վրա պատկերված է Ջենները, իսկ Ջենները հայտնի է նրանով, որ 1796 թվականին առաջի անգամ պատվաստվեց 8-ամյա Ջեյմս Ֆիփսին բնական ծաղիկի դեմ։ Իսկ բնական ծաղիկը մենք գիտենք, որ ժանտախտին նման, ժանտախտին հավասար մի շատ ծանր հիվանդություն էր, որը տասնյակ միլիոնավոր մարդկանց կյանք էր խլում, մինչև որ հնարավոր եղավ պատվաստումների միջոցով այն վերացնել, բայց էլի, տեսեք, այսօրվա ստեղծված իրավիճակը ունիկալ չէ եւ ինչ որ մի նորություն չի, այլ մարդկության պատմության ընթացքում այսօր մեր հասարակություններում տեղի ունեցող քննարկումները միշտ եղել են, եւ որ Ջայները պատվաստանյութը ստեղծեց, դա թվում էր, որ մարդիկ պետք է մեծ պատրաստակամությամբ գնան եւ պատվաստվեն, որովհետեւ սա հնարավորություն է տալի պաշտպանվել մահացու հիվանդությունից, բայց իրական կյանքում դա այդքան էլ լավ չաշխատեց, եւ 1853 թվականին Անգլիայի կառավարությունը ստիպված եղավ պատվաստումը դարձնել պարտադիր, որովհետեւ այդ գաղափարը, որ այն նման դրական ծրագրից մարդիկ կօգնվեն, իրական կյանքում չաշխատեց, դեռ ավելին, դրանից 20 տարի հետո 1873 թվականին տուգանքներ ներդրվեցին չպատվաստվելու դեմ, տեսանք, որ անգամ պարտադիրը չի լինում, եւ ի վերջո այս ամբողջ պատմությունը այդ ժամանակ ավարտվեց նրանով, որ 1800
98 թվականին որոշ դեպքերում ծնողներին թույլատրվեց չպատվաստել իրենց երեխաներին, այսինքն պարտադիր ուտուգանքից բացառություններ եղան։ Բայց մենք գիտենք, որ ընդհանուր առմամբ արդեն 60-ական թվականներից սկսած բնական ծաղիկի դեմ ամբողջ աշխարհով մեկ պատվաստումային գործընթաց սկսվեց, որը առաջնորդվեց ԱՄՆ-ի և Խորհրդային Միության կողմից, և 79 թվականին Առողջապահության համաշխարհային կազմակերպությունը հայտարարեց, որ բնական ծաղիկը վերացված է։ Եվ եթե օրինակ մեր ավակ սերնդի հարազատներին հարցնենք, որ խնդրենք, իրենք կարողանան, իրենք ցույց կտան իրենց ձեռքի վրա այդ բնական ծաղիկի դեմ պատվաստման տեղը, որը որ օգնել է փրկել միլիոնավոր կյանքեր։ Եվ նկարի վրա էլ հետաքրքիր դրվագ է պատկերված, մենք կարող ենք ասել, որ սա հանրային հաղորդակցման մի օրինակ է, և ջեները խորհուրդ է տալիս ֆերմերներին, ովքեր հավաքվել են իր շուրջ, պատվաստվել և դրանով իսկ պաշտպանվել բնական ծաղիկի դեմ։ Մելի պատմությունից որոշ փոքրիկ օրինակ եմ հանել, մենք այս տարի նշում էինք BCG պատվաստանյութի 100-ամյակը, տուբերկուլոզի դեմ կիրառվող պատվաստանյութը, որը արվում է նորածիններին, հենց ծննդատանը, հենց կյանքի առաջի օրը, և Հայաստանը այդ պատվաստանյութի ծածկույթի մակարդակով աշխարհում լավագույն տեղերից մեկն է զբաղեցնում, մոտ 100% է ծածկույթը, և առաջի անգամ պատվաստումը արվել է ֆրանսիական Շարիտե կլինիկայում, Փարիզում 21 թվականին Ալբեր Կալմետի և Կամիլ Գերենի կողմից, բայց այն ժամանակ էլ այդ նոր պատվաստանյութը, որը որ օգնում էր իրոք նվազեցնել տուբերկուլոզի դեպքերը և փրկել կյանքել, ոչ միանշանակ ընդունվեց բազմաթիվ մարդկանց և ԶԼՄ-ների կողմից։ Եվ տեսեք, օրինակ, այստեղ երկու վերնագիր են հանել, մեկը Time ամսագրից է, 1931 թվականի, որը որ ասում է, որ իբրև թե մի քանի տասնյակ երեխաներ են մահացել պատվաստման արդյունքում, տեսեք, շատ նման վերնագրերը, ինչպես հիմա, կամ ասենք Մեծ Բրիտանական այդ Աստոն գազետ, որը կոչվում 33 թվականից, որ ասում է, մենք օրինակ խորհուրդ չենք տա, որպեսզի երեխաները պատվաստվեն այդ BCG պատվաստանյութով։ Եվ էլի մի փոքր ակնարկ, արդեն ավելի մոտեցանք մեր ժամանակներ, շատեր երևի լսել են նման կարծիք, որ պատվաստումները առաջացնում են աուտիզմ, և որտեղից է գալիս այդ ապատեղեկատվությունը։ 1998 թվականին հեղինակավոր Lancet պարբերականը տպագրում է մի հոդված, որը որ հեղինակած է լինում Andrew Wakefield-ի կողմից և իր 12 գործընկերների, որտեղ իրենք ենթադրում են, թե անգլերեն մենք կարդանք, կտեսնենք, որ այո, այնտեղ որևէ պնդման մասին խոսք չկա, որ ԿԿԽ պատվաստանյութը կարող է կապված լինել աուտիզմի հետ։ Բայց շատ արագ, տեսնում եք, սա այդ Lancet-ի պաշտոնական կայքից է հանված, շատ արագ գիտնականները հասկանում են, որ սա այս հոդված, այս հետազոտությունը իրականության հետ որևէ կապ չունի, և այն պարունակում է կեղծիք։ Եվ հետո, երբ որ սկսում են ավելի շատ ինֆորմացիա հավաքել այդ Wakefield-ի մասին, ուրեմն ինչ է պարզվում։ Պարզվում է, որ այս աշխատանքը ֆինանսավորվել են որոշակի փաստաբանների կողմից, ովքեր հայցեր ունեն պատվաստանյութ արտադրող ընկերությունների դեմ, և իրանց համար կարևոր էր ունենալ չակերտավոր գիտական ապացույցներ դատարանում դրանք ներկայացնելու համար, որ իբրև թե պատվաստանյութերը, տեսեք, վտանգավոր են։ Եվ հետո էլ ավելի խորը ուսումնասիրության արդյունքում պարզվեց, որ Wakefield-ը ուղղակի ոչ թե փորձել է մոլորեցրել, այլ կեղծել է հետազոտության տվյալները։ Իդեպ հետազոտությունում էլ մասնակցել է ընդամենը 12 երեխա, և բայց ինքը ընտրել է հատուկ այնպիսի դեպքեր, որ փորձի այդ կեղծ թեզը առաջ տանել։ Եվ ի վերջո պարզվել է, որ սա ամբողջությամբ սուտ է։ Բայց մենք տեսնում ենք, որ այս սուտից 23 տարի անց այս թեզը բավականին կենթանի է մնացվել և տարածվում է։ Եվ այդ տարածվում է և հասել է անգամ մեր օրեր։
Եսեք ինչ հետաքրքիր բան է պարզվել մեր օրերում այդ հակապատվաստումային տեղեկատվության եւ հակապատվաստումային առասպելների հետ կապված։ Մեծ Բրիտանիայում գտնվող մի հասարակական կազմակերպություն ուսումնասիրել է սոցիալական ցանցերում հակապատվաստումային տեղեկատվության աղբյուրները եւ մարդկանց, ովքեր այդ տեղեկատվությունը տարածում են։ Եվ ինչ է պարզել, շատ հետաքրքիր բան է պարզվել, որ Facebook սոցիալական ցանցում, որը որ Հայաստանում շատ տարածված է, մենք գիտենք եւ բազմաթիվ բազմահազար օգտատերեր կա, հակապատվաստումային տեղեկատվության 73%-ի համար, մի հատ այս թվի խորությունը հասկանանք, պատասխանատու են ընդամենը 12 մարդ։ Եվ այդ 12 մարդը գումարային անուն առանուն բոլորը հայտնի են։ Ես ուղղակի այստեղ տեսնում եք մեկի նկարն ենք այստեղ վերել, բայց ներքևը հղումը կա, ցանկացած մարդ կարա այս հղումով գնա եւ բոլոր 12-ին տենա։ Եվ այս 12 մարդիկ ունեն 65 միլիոն օգտատեր, եւ հասկանալի է, որ այս 12 մարդկանց կողմից տարածվող ինֆորմացիան ունենում է հարյուրավոր միլիոնավոր դիտումներ, չէ՞, որովհետեւ կիսվում է։ Եվ օրինակ առաջինը հենց այս Ջոզեֆ Մերկոլան, ինքը իրեն ներկայաց ունի 3.6 միլիոն հետևորդ, հա, գործարար է, բայց գործարար է, որը մասնագիտանում է հակապատվաստումային նյութեր տարածելով։ Այսինքն ինքը այդ նյութեր տարածելով գումար է աշխատում։ Եվ ինչքան շատ դիտում ունենա, այդքան շատ գիրք կվաճառի եւ այլ եւ այլ։ Եվ այս 12 մարդուն, որ մենք նայենք, իրենց մեծ մասը, ինչպես եւ նախորդ դեպքում, ունեն ֆինանսական հետաքրքրություն հակապատվաստումային նյութեր տարածելուց։ Հիմա տեսեք, պատվաստումների տեղեկատվության հիմնական ուղերձները։ Այսինքն որոշակի մենք պետք է տարանջատենք ակնհայտ կեղծ տեղեկատվությունը, օրինակ խոսենք դրա մասին, որ պատվաստումների միջոցով մարդկանց չիպավորում են, հա։ Կեղծ իրականության այդ համապատասխանով ուղերձներից, որոնք սկսում են տարածել նման մարդիկ, եւ այդ ընդհանուր առմամբ սկսում են պատվաստումային գործընթացի նկատմամբ սերմանել անվստահություն։ Եվ համոզված եմ, հիմա որ ուղերձներով մենք անցնենք, մեզ լսող մարդիկ շատ ճանաչեն այդ ուղերձները, որտեղ իրենց համար լսելի են։ Օրինակ, նման մարդիկ շատ հաճախ կոչ են անում հանրությանը լինել տեղեկացված, ճակերտավոր պատվաստանյութերի եւ պատվաստանյութերի բաղադրատոմսերի, բաղադրիչների մեջ առկա նյութերի մասին եւ դրանց հետ փոխկապակցված ռիսկերի վերաբերյալ։ Բայց ես ձեզ կարող եմ միանգամից ասել, որ պատվաստանյութի բաղադրությունից անգամ շատ խորը պրոֆեսիոնալ գիտելիքներ ունեցող մարդիկ այնքան էլ լավ չեն կարողանում տարանջատել, եւ դրա կարիքն էլ չկա, իսկ ընդհանուր առմամբ առողջապահության վերաբերյալ սահմանապակ գիտելիքներ ունեցող մարդու այդ ինֆորմացիան ակնհայտորեն անիմաստ է, բայց նման թեզերը սերմանում են անվստահություն։ Կամ մեկ այլ թեզ, առաջարկում են կենտրոնանալ պատվաստանյութ արտադրելու հետևանքով դեղագործական ընկերությունների կողմից ստացվող եկամուտների վրա։ Այդ տեսեք, այս ամեն ինչը նախաձեռնվում է, որպեսզի դեղագործական ընկերությունները ստանան եկամուտ։ Այո, ոչ մեկ չի թաքցնում, որ դեղագործական ընկերությունները ստանում են եկամուտ, բայց այստեղ պատճառ հետևանքային կապ կա, իրենք ստանում են եկամուտ, որտեղ մի բան են արտադրում, որը որ օգնում է մարդկանց գոնե այս փուլում պաշտպանվել հիվանդությունից։ Այ ոչ թե հիվանդությունը ստեղծվել է, որպեսզի դեղագործական ընկերությունները ստանան եկամուտ։ Ու համեմատում են պատվաստանյութերի կողմնակի ազդեցությունը եւ դրանց հետևանքով, դրա ստանալու հետևանքով այդ հիվանդության վտանգները, հա։ Բայց իրական կյանքում մենք գիտենք, որ այո, պատվաստանյութերի հետևանքով որոշ դեպքերում լինում են բարդություններ, ծայրահեղ հազվադեպ դեպքերում ծանր բարդություններ, բայց մյուս կողմից մենք գիտենք, որ կորոնավիրուսով հիվանդանալու դեպքում բարդությունների առաջացման հավանականությունը 20% է, այսինքն ամեն 100 հիվանդացածից առնվազն 20-ի մոտ կլինեն բարդություններ։ Մենք գիտենք, որ 100 հիվանդացածից առնվազն 5-ի մոտ կլինի ծայրահեղ ծանր ընթացք,
եւ ցավոք սրտի մենք գիտենք որ ամեն 100 հիվանդացածից 2-ից 3 մարդ մենք կկորցնենք։ Եթե համեմատում ենք բարդությունների այդ պատվաստանյութի, ապա այնտեղ խոսքը գնում է մի քանի միլիոն պատվաստումներ անելուց որոշակի 1-2 ծանր բարդության մասին։ Կամ ներկայացնում են կեղծ ուրճացված վիճակագրական տվյալներ պատվաստանյութերի հետ փոխկապակցված ռիսկերի եւ կողմնակի ազդեցությունների վերաբերյալ։ Եվ այնքան հաճախ, որ անգամ կենցաղային մակարդակում եմ կարող ենք տեսնել, որ պատվաստված մարդիկ զարմանում են, որ իրենք պատվաստվել են եւ չունեն կողմնակի ազդեցություն։ Այս ամեն ինչ այդ նմանատիպ կեղծ թեզերի հետևանք է եւ այդ կեղծ թեզերի լայն տարածման հետևանք է։ Բայց իրականում ոչ մեկ չէր ակնկալում, որ պատվաստվելուց հետո պիտի լինեն բարդություններ։ Բարդությունները համեմատաբար հազվադեպ երևույթներ են։ Բայց լրատվական դաշտը ամբողջությամբ փոխված է եւ մենք սկսում ենք ընկալել այդ ինֆորմացիան նման թեզերի պրիզմայի ներքո, որը որ իհարկե չի օգնում գործընթացին։ Շեշտադրումներ են անում պարտադիր պատվաստումների եւ մարդու ազատությունների միջեւ։ Այո, որ զարգացած երկրներում մենք գիտենք, որ այդ նաև պարագայում Հայաստանում պատվաստումները կամավոր են եւ ուղղակի կարեւոր է, որ մարդիկ դիտակցված եւ ճիշտ ինֆորմացիայի հիման վրա ընդունեն իրենց կամավոր որոշումը։ Առաջ են մղում թեզեր պատվաստանյութերի եւ օրինակ աուտիզմի փոխկապակցված լինելու վերաբերյալ։ Մի օրինակը, որը ես ձեզ արդեն ցույց տվեցի, որ ամբողջությամբ կեղծիկ է, բայց կեղծիկ է, որը քառորդ դար է արդեն մարդկության հետ է եւ սոցիալական ցանցերի շնորհիվ հավանաբար երկար դեռ կմնա մեր հետ եւ ահագին կխոչընդոտի այդ հիվանդությունների դեմ պայքարի գործընթացը։ Կամ ընդգծում են, որ պատվաստանյութերի արդյունավետության եւ անվտանգության վերաբերյալ գիտական ապացույցները ունեն որոշակի բացեր, հա, ամբողջական չեն։ Դե էստեղ էլ պետք է մենք իմանանք, որ այս պայդրությամբ այն ինչ հնարավոր է գիտականորեն ուսումնասիրել, ուսումնասիրվել է եւ այդ պատվաստանյութերը, որոնք թույլատրվել են օգտագործման, անցել են բոլոր անհրաժեշտ փուլերը, դրա մասին կխոսանք, կամ հարցականի տակ են դնում ընդհանուր առմամբ պատվաստանյութերի ստեղծման արագությունը։ Սա քեզ թեզն է, օրինակ հաճախ մենք լսում ենք մարդկանց հետ հանդիպելուց, ասում են, բա ինչպես եղավ, որ պատվաստանյութերը ստեղծվում էին 5 տարվա ընթացքում, այս պատվաստանյութը ստեղծվեց 1 տարվա ընթացքում։ Սա էլ ունի իր պարզ տրամաբանական բացատրությունը եւ ստեղել որևէ դավադրություն փնտրել պետք չի, ուղղակի երբ որ աշխարհը հասկացավ, որ կորոնավիրուսը տարբերվում է մեզ ծանոթ այլ վիրուսներից եւ սա գրիպի վիրուս չի, սա իր ծանրության ողբերգական հետևանքներ կարող է ունենա, աշխարհի բազմաթիվ կառավարություններ եւ ընդ որում տեսեք աշխարհի կառավարությունների համ տարբերությունները, համ աշխարհագրական, համ մշակութային, համ քաղաքական, բայց աշխարհի տարբեր կենտրոններում, Չինաստանում, Ռուսաստանում, Եվրոմիությունում, ԱՄՆ-ում կառավարությունները միլիարդավոր դոլարներ ներդրեցին եւ ներդրեցին, ես ես հավաստիացնում եմ, ոչ թե նրա համար, որ նրա համար, որ տեղագործական ընկերությունները եկամուտներ ստանան, այլ նրա համար, որ իրենց քաղաքացիների առողջությունը իրենք կարողանան պաշտպանել, եւ այդ հսկական գումարներն էլ հանգեցրեցին նրան, որ մի քանի տասնյակ հազարավոր գիտնականներ ամբողջ աշխարհում լծվեցին պատվաստանյութի ստեղծման աշխատանքին։ Մյուս կողմից այսօրվա կիրառվող տեխնոլոգիաները մենք չենք կարող համեմատել անգամ 10 տարի առաջ կիրառվող տեխնոլոգիաներից։ Չէ, մենք ունենք արհեստական ինտելեկտ, որը որ օգնում է անել հաշվարկներ, համակարգչային տեխնիկայի վերլուծական հնարավորություններն են հարյուրապատիկ ավելացել, այս ամեն ինչը տեխնոլոգիական առաջընթացը մեզ օգնել է ավելի արագ ստեղծել պատվաստանյութը։ Եվ այստեղ մի բան եմ ուզում բարձրաձայնել, մեզ լսող մարդիկ, որ իմանան, որ տեսեք, այն տեխնոլոգիաները, որոնց վրա պատվաստանյութերը ստեղծվել են, իրենք մեզ հայտնի են եղել։ Ուղղակի այդ տեխնոլոգիաները կիրառվել են տվյալ պահին, տվյալ հանրային առողջության վտանգ ներկայացնող խնդրի լուծման համար։ Տեսեք, ընդհանուր առմամբ առասպելները շատ-շատ են, եւ երբ որ պատրաստվում էինք դասախոսությանը, ուսումնասիրում էինք տարբեր աղբյուրներում առկա առասպելները, այնպիսի
այնպիսի իրոք կեղծ եւ իրականությանը չհամապատասխանող տեղեկությունների մասին կարդացինք, որ չէինք լսե եւ ես ուրախացա, որ մեր հասարակությունում դեռ ոչ բոլոր ոչ իրականությանը չհամապատասխանող ինֆորմացիաներն են տարածում ունեն, այլ դրանցից մի քանիսը եւ մի քանիսը առանձնացրել ենք, որպեսզի կարողանանք պարզաբանել։ Օրինակ, տեսեք, առասպել տարածված, որ COVID-19-ի պատվաստանյութերը ենթադրաբար չեն փորձարկվել եւ չեն հետազոտվել, հա, բայց փաստը կայանում է նրանում, որ բոլոր պատվաստանյութերը, որոնք կիրառվում են, այդ թվում նաեւ Հայաստանում, անցել են հետազոտության, կլինիկական հետազոտությունների 3 փուլեր, եւ իրանք փորձարկվել են տարբեր երկրներում, սա էլ է կարևոր, տասնյակ հազարավոր, ոչ թե հազարավոր, այլ տասնյակ հազարավոր կամավորների վրա, եւ այդ տվյալները համեմատվել են պլացեբո ստացած մարդկանց տվյալների հետ, այսինքն պլացեբոն դա դա կլինիկական ազդեցություն չունեցող նյութ է, կարա լինի վիտամին, կարա լինի ջուր, հա, եւ այդ համեմատությունների ընթացքում պարզվել է, որ պատվաստանյութերը անվտանգ են եւ արդյունավետ։ Եվ ուզում եմ մի բան էլ ասեմ, որ այդ հետազոտության արդյունքները մեզ հասանելի են, որովհետև բոլոր խոշոր պատվաստանյութ արտադրողները, այդ թվում նաև Ռուսաստանի Դաշնության մեզ հայտնի պատվաստանյութը, Մեծ Բրիտանական կամ ՀՄՆ-ի, իրենց տվյալները հրապարակվել են եւ հրապարակվել են հեղինակավոր գիտական ամսագրերում, եւ դրանք հասանելի են, ցանկացած մարդ կարող է մտնել եւ նայել։ Մյուս առասպելը, որ COVID-19-ի պատվաստանյութը պարունակում է միկրոչիպ, սա էլ բավականին տարածված մի կարծիք է, ընդ որում այդ չիպը անպայման Բիլ Գեյցի կողմից է ստեղծված, եւ Բիլ Գեյցը որոշել է մարդկությանը չիպավորել եւ երևի չիպավորման միջոցով տիրել ամբողջ աշխարհին, բայց տիրելուց հետո ինչ պետք անի, չգիտենք իհարկե, ինքը բավականին ոչ երիտասարդ մարդ է, բայց ամեն դեպքում իրականությունը կանոնում է նրանում, որ որևէ պատվաստանյութ, որևէ միկրոչիպ իր մեջ չի պարունակում, բայց տեսեք, այստեղ մի հետաքրքիր բան եմ ուզում ձեզ ասել, որտեղ սա էլ կարևոր է, որ մարդիկ ինֆորմացիան ունենան, որտեղից է այս առասպելը ծագել։ Այո, Բիլ Գեյցը ժամանակին ֆինանսավորել է մի ընկերության, որը որ փորձում էր ստեղծել մի տեխնոլոգիա, որը հնարավորություն կտա իրական ժամանակում պարզել մարդը պատվաստված է թե չէ։ Եվ այդ ֆինանսավորումը 19-18 թվականների կապել են COVID-ի հետ, ըհա, ամեն ինչը բռնել է, ընկել է տեղը եւ որոշվել է, որ Բիլ Գեյցը մեզ ուզումա չիպավորի։ Իհարկե, այս ամեն ինչը հերկվել է, իհարկե հերկվել է նաեւ Բիլ Գեյցի կողմից, հերկվել է նաեւ գիտնականների կողմից։ Բայց որոշակի այդ դավադրական տեսություններ կա։ Ես ուզում եմ նաեւ անդրադառնամ համացանցում պատտվող մեկ տեսանյութի մասին, էլի որ Բիլ Գեյցին է վերաբերվում, որ իբրև, այսինքն երևի իբրև չէ, հավանաբար տեսանյութը իրական է, ինքը խոսում է ԱՄՆ-ի որոշակի ծառայության մասին եւ խոսում է, որ իբրև թե բնակչության թվականակի կրճատման մասին եւ կորոնավիրուսի մասին, հավանաբար տեսել եք ռուսերեն թարգմանությամբ, բայց եթե դուք լսեք անգլերեն թարգմանությունը, դուք կտեսնեք, որ ամբողջությամբ խեղաթուրված է իմաստը եւ այն խոսքերը, որոնք վերագրվում են իրեն ռուսերեն թարգմանությամբ, իրականում չեն ասվել իր կողմից։ Մյուս էլի մեր հասարակության մեջ տարածված մոլորությունն է, ապատեղեկատվությունն է, որը որ շատ խոչընդոտում է նաև պատվաստունների գործընթացին, իբրև թե նա է, որ պատվաստանյութը աղջիկների մոտ առաջացնում է չբերություն։ Եվ ստեղ մի բան եմ ուզում ասեմ, որ այս թեզը էլի նոր թեզ չի, այս թեզը եղել է մի քանի տարի առաջ, 4 տարի առաջ, երբ որ Հայաստանում ներդրվեց արգանդի պարանոցի քաղցկեղի դեմ այսպես կոչված Գարդասիլի պատվաստանյութը, էլի չգիտես ինչի որոշվեց, որ անպայման նա չբերություն պետք է առաջացնի։ Կարող ենք 15 տարի էլ հետ գնալ, երբ 2004-5 թվականներին Հայաստանում կրկնակի կարմրուկի դեմ պատվաստումների գործընթաց մեկնարկեց, այդ ժամանակ եւս այս թեզը ներդրվեց մարդկանց մեջ, որ կարմրուկի պատվաստումը անպայման չբերություն է առաջացնում։
Այստեղ մի տրամաբանական սխալի մասին եմ ուզում նաև բարձրաձայնել, տեսեք, շատ հաճախ պատվաստումների գործընթացը քննադատողները ասում են, ինչպես մենք նոր էլ իմացանք, որ պատվաստանյութը հետազոտված չէ։ Եվ մենք չգիտենք իր հեռահար բարդությունները որոնք են, բայց արդեն որոշված է, որ ինքը անպայման չբերություն պետք է առաջացնի։ Բայց ստեղ էլ, եթե մենք փորձենք առասպելի ծագումը հասկանալ որտեղից է, ամեն ինչ շատ պարզ է դառնում։ Տեսեք, Pfizer ընկերության առասպելը հետևյալն է, որտեղից եկե, որ Pfizer ընկերության ղեկավարը իբրև թե հայտարարել է, որ ընկերության պատվաստանյութը պարունակում է այսպես կոչված սինցիտին մեկ սպիտակուցը, որը հանգեցնում է կանանց ստերիլության, այսինքն չբերության, մեր լեզով ասած, հիմա որտեղից է ծագել այս առասպելը։ Տեսեք, այս պնդումը ուղարկվել է եվրոպական դեղամիջոցների գործակալություն, որը Եվրոմիության 27 երկրների համար մի հատ է, և շատ լուրջ և պատասխանատու կառույց է, շատ հզոր գիտական ներուժով, ոմն մարդու կողմից, Մայքլ Յեդոն անունով մարդու կողմից, որը որ ներկայացել է որպես բժիշկ, և ներկայացել է որպես Pfizer-ի հետազոտությունների ղեկավար։ Բայց իրականությունը նրանում է, որ այդ մարդը 2011 թվականից Pfizer ընկերությունում երբեք չի աշխատել։ Դեռ ավելին, եթե մենք սկսենք ուսումնասիրել սինցիտին 1 սպիտակուցը և Pfizer-ի բաղադրատոմսը, մենք կտեսնենք, որ որևէ սինցիտին տվյալ պատվաստանյութը չի պարունակում և ուղղակի չի կարող ազդել այդ մարդուն ու կնոջ օրգանիզմում առաջացող այդ սպիտակուցի հետ։ Եվ հետո իհարկե, տեսեք, լեգենդը ոնց է տարածվել, Pfizer-ը արանքից դուրս է եկել, և այս կեղծ թեզը տարածվել է բոլոր պատվաստանյութերի վրա, թեև, օրինակ, Pfizer-ը և այլ պատվաստանյութերը էապես տարբերվում են իրենց տեխնոլոգիաներով, հա՞։ Եվս մեկ իրականությանը չհամապատասխանող լիպնդում, որ պատվաստանյութը ստեղծում է մագնիսական դաշտ, որի արդյունքում մետաղական իրերը կարող են կպչել մարմնին։ Ես համոզված եմ, վիդյոները երևի տեսած կլինեք, ես էլ եմ տեսել, բայց իրականությունը նրանում է, որ մենք ես անկեղծ չգիտեմ, ոնց են մետաղները կպցնում մարմնին, հավանաբար կպչուն ինչ-որ ժապավեն պետք է լինի, բայց իրականությունը նրանում է, որ COVID-ի դեմ կիրառվող որևէ պատվաստանյութ, որևէ նյութ իր մեջ չի պարունակում, որը կարա մարդու մոտ ստեղծի մագնիսական դաշտ, առավել եւս այնպիսի մագնիսական դաշտ, որ մարդը սկսի համապատասխան մուլտֆիլմերի նման իր վրա, չէ, ձգել մետաղական տարբեր իրեր։ Բայց ինչի այս թեզը ծնվել, ովքեր են այս թեզը ստեղծել, մենք չգիտենք, սա էլ շատ հետաքրքիր բան է, և ուզում եմ այս փուլում ասեմ, որ իրոք այսօր շատ քիչ ինֆորմացիա կա, թե որտեղից են ծագում այս կեղծ թեզերը, հա, որովհետև այս 12 հոգին իրանք են ստեղծում, բայց 12 հոգին պատասխանատու են 73% կեղծիքների համար, իսկ են մնացած 27%-ով ստեղծում, ինչ նպատակներով ստեղծում, մենք չգիտենք, բայց բավականին լավ գիտենք, ինչպես են այդ թեզերը տարածվում մեր մեջ, և մենք դրա մասին անպայման կխոսենք։ Եվ էլի մեկ էլի մեր մոտ հնչվող թեզ է, որ պատվաստանյութերը փոխում են մարդու ԴՆԹ-ն։ Ես իրականությունը նրանում է, որ COVID-19-ի որևէ պատվաստանյութ չի փոխում և անգամ չի փոխ գործակցում մեր ԴՆԹ-ի հետ։ Որպեսզի պատկերացնենք, որտեղ է մեր ԴՆԹ-ն, մենք պատկերացնենք բջիջը, բջիջի մեջ կա կորիզ, կորիզի մեջ տեղադրված է մեր ԴՆԹ-ն, գենետիկ ինֆորմացիան։ Բայց պատվաստանյութը, այո, մտնում է բջիջ, որպեսզի սովորացնի մեր բջիջին արտադրել և ճանաչել COVID-ը և արտադրել հակամարմիններ, բայց կորիզ չի մտնում, իսկ եթե կորիզ չի մտնում, որևէ կերպ մեր ԴՆԹ-ի հետ չի կարողանում համագործակցել, առավել եւս փոխել։ Սա իրականությունը։ Եվ իրոք կարող ենք շարունակել, թեզերը շատ են, եթե օրինակ կենսաղային մակարդակում հնչողներից ասեմ, ես անձամբ հանդիպել եմ մարդկանց, որոնք պատվաստվել են, հավանաբար ոչ այնքան կամավոր,
բայց իրենք հարցնում են, ասում են, իսկ ճիշտ է, որ ես երկու թիվ եմ լսել, 5 տարի հետո եմ մահանալու եւ 7 տարի հետո եմ մահանալու։ Այստեղ էլ ես միշտ հարցնում ասում, իսկ կներեք, որտեղից է 7-ը գալիս կամ 5-ը։ Ինչու ոչ 9, 3, 4։ Դե ասում են, բժիշկ ջան, չգիտեմ, լսել ենք էլի։ Եվ այստեղ էլ, եկեք մի պա մենք փորձենք ուշադիր լինել մեր խոսքին։ Մենք ոնց ենք սկսում խոսքը։ Լսել եմ, ասում են, իսկ որտեղից եք լսել, ով է ասում, մենք կարող ենք իդենտիֆիկացնել այդ ասողին։ Այդ ասողը անուն ազգանուն ունի, հեռախոսի համար ունի, մենք կարող ենք զանգել իրենից մանրամասներ ճշտել։ Հա, երբ որ մենք այս 2-3 պարզ հարցը տանք մեզ այդ ասել եմ, լսել եմ ասողին, մենք կտեսնենք, որ շատ արագ այդ ինֆորմացիան վերանում է։ Ես մի դեպք եմ ուզում պատմել, տաքսիում է տեղի ունեցել, երբ որ Մալայանի ակնաբուժական կլինիկայից ես ուղղորդում էի Շենգավիտ, էլի տենց խոսքի մեջ, վերջը, բան, բժիշկ ջան, բայց լավ, չհասկացա էլի, ինչի, մարդը կովիդից չի մահացել, բայց գրում են, որ կովիդից է մահացել, ասում եմ, իմիս մանրամասները մի քիչ կարող եք ասել, ու ինչ որ բարեկամի մասին էր խոսքը գնում, որը քաղցկեղ ուներ, քաղցկեղից էլ մահացել է, բայց գրել են կովիդ։ Եվ ես հարց տվեցի, այդ ասել եմ, լսել եմ տրամաբանության մեջ, դուք տեսել եք մահվան վկայականը։ Այո, բայց զգացում էր, որ այոն այն վստահ այոն չի։ Հաստատ, թե ճիշտ ասած սենյակում նստած էինք, ինչ-որ մեկը կարդաց, ասեց, հլը տեսեք ինչ եմ գրել։ Տեսնում եք, այն նման դեպքերում մենք չենք ստուգում, բայց մենք տարածում ենք ինֆորմացիան, եւ երբ որ մենք տարածում ենք այդ ինֆորմացիան, ինֆորմացիան մարդուց մարդ փոխանցվելուց ինքը խեղաթուրվում է եւ ի վերջո ունենում ենք շատ ծանր հետևանքներ, որը որ ցավոք սրտի մենք հիմա ունենք։ Եվ այս, տեսեք, այս իրականության մեջ, որ մենք գործ ունենք այդ սոցիալական ցանցերի եւ նման իրենց տարածման, այդ չճշտված ինֆորմացիայի մեխանիկական տարածումը շատ մեծ խնդիրներ է ստեղծում, հա, այն մարդկանց համար, ովքեր որ հետագայում իրենց կարծիքը կփոխեն կեղծիքի հիման վրա, կհիվանդանան եւ կունենան շատ ծանր հետևանքներ։ Եվ այստեղ կարևոր է մի բան, որ երբ որ մենք կարդում ենք մարդկանց մեծ մասը հայտնի է, սոցիալական ցանցերում կարդում է միայն վերնագիրը, կոնտենտը չի կարդում։ Այդ կիսվել կոճակը սեղմելուց առաջ մի պահ դադար վերցնենք եւ ցանկալի կլինի կարդանք ամբողջ նյութը։ Եթե չենք էլ կարողանում կարդալ, գոնե փորձենք հասկանալ, իսկ նյութի աղբյուրը հեղինակավոր է, կա գրված որտեղ է։ Եվ եթե կա գրված, իդեալական տարբերակում կլինի մի հատ այդ սկզբնաղբյուրն էլ այցելենք, որովհետև հիմա այս սոցիալական ցանցերը ստեղծել են կեղծիքի տարածման մի հոյակապ նպաստավոր պայմաններ, այսինքն ինչ որ միտեղ մի կեղծիք տպվում է եւ լրատվամիջոցները հղում անելով կեղծիք տպողին արդեն դա տարածում են եւ արդեն այդ սկզբնաղբյուրը կորում է, էլի դրա համար գոնե եթե կարողանանք սկսել մեխանիկորեն տեղեկությունը չտարածելուց, դադար առնելուց, էլի բավականին մեծ օժանդակություն եւ օգնություն կլինի ընդհանուր առմամբ ինֆորմացիոն հոսքերի զտման համար։ Եվ տեսեք, ընդհանուր առմամբ ինչ են խորհուրդ տալիս, հա, որ այդ ապատեղեկատվությունը եւ կեղծ նյութերի տարածումը մենք հնարավորինս կասեցնենք։ Եվ ես ուզում եմ ասեմ, որ այս կեղծ նյութերի տարածումը սա միայն առողջապահական խնդիր չի, այս խնդիրը հավատացնում եմ ձեզ երևի մեր սոցիալ տնտեսական կյանքի բոլոր ոլորտներում է կարևոր, եւ այս փոքրիկ հմտությունները, այսպես անվանենք, շատ կարող են օգնել։ Նախ առաջինը հասկանալ, թե աղբյուրը ինֆորմացիայի որն է։ Վերնագրից բացի փորձենք նաեւ կարդալ ավելի կոնտենտը, որոնք են այդ ինֆորմացիայի համար հիմք հանդիսացած նյութերը, դրանք արդյոք հեղինակավոր են, թե ինչ-որ մարդկանց կարծիքներ են, որոնք չունեն համապատասխան կրթություն, որ կարողանան խոսել նման բարդ բաների մասին։ Չէ, օրինակ, ես չեմ խոսում պաշտպանության մասին, տնտեսագիտության մասին, ես չեմ խոսում
մշակույթի կրթության մասին, որովհետև ես երևի ունեմ կարծիքներ, բայց իմ գիտելիքները ինձ թույլ չեն տալի փորձագիտական մակարդակի խոսալ, բայց եթե մենք նայենք մեր իրականության մեջ տարածվող առողջապահական թեզերը, մենք կտեսնենք, որ բավականին տարածված է երևույթ, երբ մարդիկ, ովքեր չունեն համապատասխան կրթություն խոսելու այդ թեմայի մասին, խոսում են եւ ստեղծում են էմոցիոնալ դաշտ, էմոցիոնալ կարծիք, որը որ չի օգնում։ Նաև կարող ենք նայել տեսնել, իսկ այդ նյութը, որով մենք պատրաստում ենք կիսվել, մարդկանց մոտ, հա, սոցիալական նույն ցանցում, ինչպիսի կարծիք է առաջացնում, դրական, թե բացասական, համաձայն են, թե համաձայն չեն, և միգուցե կարող ենք ստուգել, միգուցե այդ նյութը, դա կատակ է ինչ-որ, որը որ, չգիտեմ, որոշակի նպատակներով դրվել է։ Եվ ընդհանուր առմամբ ի վերջո կարող ենք միշտ էլ հարցնել համապատասխան փորձագետներին, մեր երկրում էլ կան նմանատիպ մարդիկ, և ամենակարևորը, որի մասին արդեն ասեցինք, կիսվելուց առաջ անպայման դադար վերցնենք, և սա իրոք նպաստում է ընդհանուր առմամբ այդ հոսքերի կրճատմանը։ Ընդհանուր առմամբ այսքանն էի ուզում ասել, շնորհակալություն լսելու համար, թե հարցեր ունեք, մեծ սիրով կարող եմ պատասխանել պատվաստումների, պատվաստանյութերի, կովիդի վերաբերյալ։ Մեկ հարց կարելի է։ Իհարկե։ Առաջին պատվաստումը հասկանում եմ, բայց որ ասում են, չգիտեմ, կարող եք ասել, երկրորդ եւ երրորդ պատվաստումների մասին է։ Իհարկե, ոչ բոլոր պատվաստանյութերին է երևի վերաբերում դա։ Մասամբ ասում են եվրոպական կամ ամերիկական պատվաստանյութերի մասին, երկուսից 3 անգամ էլ պիտի պատվաստվես։ Ինչի՞ համար։ Այո։ Պետք է պատվաստվես։ Շատ կարևոր հարց եք տալիս, եւ ես շնորհակալ եմ ձեզ այդ հարցի համար, որովհետեւ բացի կեղծ ինֆորմացիայից, որի մասին խոսացինք, կան նաեւ օբյեկտիվ հարցեր, որ մարդիկ պետք է դրանց պատասխանը ստանան, եւ ձեր հարցը այդ օբյեկտիվ կարևոր հարցերի դասին է։ Դասին է դասվում, հա, դասակարգվում։ Տեսեք, նախ սկսենք երկրորդ պատվաստանյութից։ Այսօր կիրառվող պատվաստանյութերից, որոնք թույլատրված են, բացառությամբ մեկի, որը որ Johnson ընկերության կողմից արտադրած պատվաստումն է, նախատեսում է երկու դեղաչափի ստացում։ Ինչու երկու։ Տեսեք, առաջի դեղաչափով եւ իմիջիալոց որոշակի պարբերականությամբ, սա էլ է կարևոր, որովհետեւ հետազոտությունները ցույց են տալի, որ առաջի դեղաչափը, երբ մարդը ստանում է, իր մոտ իմունիտետը ակտիվանում է, եւ այդ ակտիվանալը տևում է որոշակի ժամանակ, որը որ հենց այդ ինտերվալն է։ Երբ որ երկրորդն է մարդը ստանում, արդեն իր մոտ սկսում է ձևավորվել բավականին լարված, հենց ենք ասում, հա, լարված կայուն իմունիտետ կովիդի դեմ, այսինքն ամբողջական իմունիտետ ձևավորելու համար այս պահին կիրառվող պատվաստանյութերը բացառության մեկի պահանջում են երկու սրսկում։ Սա արված է արդյունավետ արձագանք ստանալու համար։ Ինչ վերաբերում է երրորդին, սա էլ է շատ կարևոր թեզ, որովհետև մարդիկ հաճախ ասում են, ասում են, հիմա ինչ է, անընդհատ պետք է պատվաստվենք, 6 ամիսը մեկ պատվաստվենք, մի տարին մեկ։ Տեսեք, այս պահին, այս էլի մենք անկեղծ պետք է լինենք, այս հարցի պատասխանը չկա։ Կարող է պետք լինի պատվաստվել տարին մեկ, կարող է 2 տարի, կարող է 3 տարի, մենք կարող է պետք չլինի։ Մենք առայժմ չգիտենք, որտեղ բավական ժամանակ չի անցել։ Բայց մոտավորապես 1 ամիս առաջ երրորդ պատվաստման, երրորդ այդ ներարկման, հա, հետ կապված Եվրոմիության հիվանդությունների կանխարգելման եւ վերահսկման ընկերության կազմակերպությունը, ինչպես նաեւ ԱՀԿ-ն հանդես եկան հայտարարությամբ, որ զանգվածային երրորդ պատվաստումը այս պահին իմաստ չունի, որովհետեւ 2 պատվաստում ստացած մարդիկ բավարար չափով պաշտպանված են։ Իրենք խորհուրդ են տալիս երրորդ պատվաստման հետ կապված ցուցաբերել անհատական մոտեցում։ Այսինքն այն մարդիկ, ովքեր ունեն թուլացած իմունիտետ, կամ այդ մարդիկ, ովքեր ինչ-որ ծանր պետք է միջամտություն անցնեն, որ իմունիտետը իջնելու, ասենք, ծանր քիմիոթերապիա, հետագայում փոխպատվաստում, այն նման դեպքերում առաջարկում են քննարկել երրորդ պատվաստումը։ Այսինքն այս պահին երրորդի մասին խոսքը չի գնում։ Խնդրեմ, եթե էլի հարցեր ունեք, խնդրեմ, ինչքան ուզում եք։ Ես ասում եք հարց, որ էլի շրջանում եք, դուք ասեմ, ինքը ավելի շատ, այսպես ասած, մեր ժողովրդական խոսքով ասած, խելքի մոտիկ է, որ
տեսեք, ստեղել անկեղծ պատասխանը հետևյալն է, որ այո, ցանկացած դեղ, այդ թվում նաև պատվաստում, երբ որ շուկա է մտնում, հետո սկսվում է իր հետագա ուսումնասիրությունը, այսինքն մենք ըստ էության կարող ենք ասել, որ դեղերի ուսումնասիրությունը երբեք չի ավարտվում, որովհետև այո, դեղերը, նաև պատվաստանյութերը կարան որոշ դեպքերում ունենան երկարատև, այսինքն ուշ իհայտ եկող ինչ-որ խնդիր։ Բացառված չի, մենք չենք կարող դա բացառել, որ կարա լինի այս դեպքում ևս։ Բայց քանի որ պատվաստումը որպես այդպիսին մարդկությանը մի քանի 100 տարի հայտնի միջամտություն է, հավանականությունը, որ նման բան կլինի, շատ քիչ է, եւ դա ուղղակի անտեսվում է։ Սա է ճիշտ պատասխանը, որովհետև եթե նման հեռահար բարդություններ չկա, օրինակ ՎՑԺ-ից, կարմրուկ կարմրախտ խոզուկի դեմ պատվաստանյութից եւ տասնյակ այլ պատվաստանյութերից, հիմք չկա ենթադրել, որ այս դեպքում պետք է լինի։ Սա է անկեղծ պատասխանը։ Բայց մի գուցե եւ ինչ որ մի բան հետագայում, չգիտեմ, իհայտ գա։ Խնդրեմ։ Մի հարց ասեմ, հա։ Խնդրեմ, իհարկե։ Տեսեք, մենք դեր ինչպես եք գնահատում, որովհետեւ դուք խոսեցիք պարտադիր կամավոր լինելուց, բայց այս պարագայում մենք տեսնում ենք, որ մեդիան հարթակետն ամադրում ինքնահռչակ այսպես գիտնականների, որոնք ներկայացնում են ինչ-որ հղումներ են կատարում օտարերկրյա բժշկ գիտնականների, որոնց մասին պետք է նորից հետևողական լինել, այսպես Google-անել ու հասկանալ, որ նման փորձագետներ չկան, բժշկ փորձագետներ չկան, միջերհում են անում ու վերջին միֆը, որ ես բացում եմ, հայ ազգին ուզում են վերացնել, սա հայ ազգի դեմ։ Դա վերջին միֆ չի, դա վաղուց կիրառվող միֆ է, կարմրուկից սկսած։ Հա, COVID-19-ի մասով չէի լսել, որ էլի ցանկանում հայ ազգի վերացնել։ Ինչ կասեք, մեդիայի դերևորն է պարակայում, և արդյոք պետք է նման գիտնականների չակերտների օգտան տեղ տալ, ու ինչ պետք է անի այս դեպքում պետությունը, և ինչ պետք է անի մեդիան։ Տեսեք, հայ ազգի վերացնելու հետ կապված ես ուղղակի ուզում եմ, որ մեզ լսող մարդիկ մի փոքր մի պահ մտածեն հետևյալ մտքի շուրջ։ Ամբողջ երկրագունդը ստեղծել է COVID-ը, հետո ռեսուրս ու ջանք է թափել, որպեսզի ստեղծի պատվաստանյութը մի փոքր ազգ վերացնելու համար։ Սա իհարկե տրամաբանական ես չեմ համարում այս թեզը, որովհետև ուղղակի նման բան դժվար է պատկերացնել։ Ինչ վերաբերվում է, տեսեք, հակապատվաստումային կասկածելի թեզեր առաջ տանող մարդկանց հարթակ տալուն, ստեղ պետք է ես հետևյալը խորհուրդ կտայ, իհարկե ԶԼՄ-ների, տեսեք, կան մասնագետներ, ովքեր իրոք բարձրաձայնում են օբյեկտիվ հարցեր, ճիշտ այնպիսին, ինչպիսին մենք լսեցինք, և իհարկե իրենց հարթակ տալը և իրենց օպոնենտներին, որոնք որ այդ հարցերին կբարձրաբանեն, հարթակ տալը միգուցե և օգտակար լինի, որպեսզի մարդիկ կարողանան ավելի ինֆորմացված որոշում կայացնել, բայց այն մարդկանց, ովքեր նմանատիպ թեզեր են տարածում, որ իբրև թե ես ամեն ինչը ստեղծել է հայ ժողովրդին վերացնելու համար, կարծում եմ պետք է զգուշությամբ մոտենալ, որովհետև ըստ իս մենք ամեն օր վերանում ենք COVID-ի հետևանքով, այսօր արլևս մեզ հետ չի 40-ից ավել մարդ, 3-38 մարդ, վաղը քանի մարդ այլևս մեզ հետ չի լինի, մենք չգիտենք, և նման թեզերը նպաստում են այդ ծանր հետևանքներին և իրոք նպաստում են, որ մենք վերանանք, սա է ամբողջ պատմությունը, և չափազանց պատասխանատվությամբ է պետ վերաբերվել։ Պետության տեսանկյունից, նայեք, ես կողմ չեմ, որ արհեստական սահմանափակումներ ու խոչընդոտներ լինեն խոսքի ազատության, սա երբեք չի օգնում, և սա ծնում է հակառակ էֆեկտ, երբ որ մենք փորձում ենք հակել մարդկանց բերանը,
մարդիկ սկսում են ավելի շատ կասկածել, տեղից կասկածը այս հարցի շուրջ մեր մոտ շատ է սկսում են ավելի շատ կասկածել, որ ահա, ուրեմն մի բան այն չի, որ մարդկանց փակում են, հա, եւ այստեղ ուղղակի պետք է, այսպես ասենք, ներքին չգրված 4 օրենքներ լինեն, որ այդ նմանատիպ ծայրահեղ աբսուրդային ու վտանգավոր հետևանքներ ունեցող թեզեր մեր լրատվական դաշտ չմտնեն։ Եվ ես արդեն ասացի, մենք մոտորապես գիտենք ոնց է սա տարածվում, բայց մենք չգիտենք սրա աղբյուրները։ Եվ ես միշտ ասել եմ, հիմա էլ եմ ուզում ասել, համապատասխան մարմինները շատ խոր ուսումնասիրություն պետք է անեն այ նման տարածում ինչու գտավ Հայաստանում այս ապատեղեկատվությունը, որ տեղից եկավ, որ ուժերի կողմից, միգուցե երկրների կողմից, որովհետև ի վերջո հասկանալի է, որ այս ծանր կորուստները ինչ-որ մեկին ձեռք են տալիս, չէ՞, բոլորին, բացի հայ ժողովրդից, եւ սա պետք է խորը ուսումնասիրության տեղիք պետք է դառնա, որովհետև հղում անել միայն մարդկանց գրագիտության ծածր մակարդակին կամ չգիտեմ հաղորդակցման խնդիրներին տեղին չի, այո, այդ ամեն ինչը կա, բայց կարող է նաև կան այլ պատճառներ, ուսումնասիրել։ Եվս մեկ, այսպես անհանգստություն ապատեղեկատվություն, հա, շրջանառության մեջ է դրվել, նշվում է, որ պատվաստանյութերի արտադրության մեջ մի մասը ամեն դեպքում արտադրողների ընթացքում օգտագործում են աբորտարված երեխաների բջջային կուլտուրաներ։ Այո, ես պատրաստվելուց էլ եմ նկատել, այդ թեզը կա, դա էլ, տեսեք, դա չի համապատասխանում իրականությանը, բայց թեզը ունի էլի իր ծագման նախապատմությունը, որովհետև որոշ պատվաստանյութերի արտադրման համար օգտագործվում է, եթե չեմ սխալվում, 70-ականներին աբորտ արված, այսինքն հղիության ընդհատված այդ պտղի որոշակի բջիջների ինչ-որ մի կլոն, հա, եւ տեսեք, ստեղ էլի կարևոր հանգամանքներ բաց է թողնվել եւ բերել, կապել են պատվաստանյութը այդ տասնյակ տարիներ առաջ տեղի ունեցած մի երևույթի հետ, որը էլի կովիդի հետ որևէ կապ եւ առնչություն չունի։ Եթե այսպես վերջին հարցը, հա, ամփոփիչ կամ որն է պատճառը, որ գոնե ամեն դեպքում Հայաստանում, հա, ապատեղեկատվությունը մանիպուլյացիան հաղթում է գիտական մտքին, դուք ձեր դասախոսության ընթացքում բավական հետաքրքիր փաստեր ներկայացրեցիք, որն է պատճառը, որ… Ես ընդհանուր 5 խումբ պատճառներ եմ առանձնացնում այս խնդրին, որը որ մեր երկրում կա։ Առաջինը դա, որ մենք ժառանգել ենք խորհրդային միությունից, որ մենք ունենք ավանդաբար, հատկապես մեր մեծ սերնդի ներկայացուցիչները ունեն ավանդաբար խորհրդային միությունից եկող անվստահություն բոլոր այդ զանգվածային, ну, այսպես ասենք, կիսապարտադրական միջոցառումներին, որ պետությունը առաջարկում է, այսպես ասենք, կամ առաջ է տանում, հա։ Սա առաջի խնդիրն է, որ ունենք։ Երկրորդ խնդիրը, որ մենք ունենք, դա ընդհանուր առմամբ բնակչության գիտելիքների ոչ այնքան բավարար մակարդակն է առողջության, առողջապահության, պատվաստումների եւ պատվաստանյութերի մասին, սա էլ շատ խորքային խնդիր է եւ ելի վերջի տասնամյակներում այդ գիտելիքների մակարդակը մեզ մոտ բավականին ընկել է եւ սա էլ արդեն դարձել է միազգային անվտանգության ըստիս խնդիր։ Մյուս կարևոր կոմպոնենտը, որ կա, դա այնուամենայնիվ մենք տեսնում ենք, որ լուրջ հետևություններ են արվել համապատասխան մարմինների կողմից, բայց միևնույն է, հաղորդակցումը առայժմ չի ստացվում մարդկանց հետ։ Եվ տեսնում եք, մենք այսօր լսեցինք շատ կարևոր հարցեր, օբյեկտիվ հարցեր, որ մարդկանց հուզում են, բայց մենք տեսանք, որ եթե մենք այսօր օրինակ այստեղ չգայինք, այդ հարցերը միգուցե մնային անպատասխան։ Այսինքն, պետք է որոշակի շփման մոդելը փոխել քարոզ իրազեկումից դեպի հաղորդակցում եւ շփում։ Սա երրորդ կոմպոնենտն է։ Չորրորդ կոմպոնենտը էլի շատ երկրներում կա, դա քաղաքականացվածությունն է այս հարցի։ Որոշ երկրներ կան, որտեղ իրոք քաղաքականացված է, այդ թվում նաև Հայաստանում, եւ որոշ մարդիկ, որոշ քաղաքական ուժեր, որոշ հասարակական ուժեր ելնելով իրենց նեղ շահերից փորձում են, այսպես ասենք, դիվիդենդներ ձեռք բերել այս ծանր հարցի շուրջ։ Եվ վերջինը, 5-րդը, որ պետք է ուսումնասիրել, իսկ միգուցե ինչ-որ տեղից
մեր սոցիալական եւ մեր լրատվական տիրույթ ներբեռնվում է այս կեղծիքը, որ մենք շարունակենք չպատվաստվել, շարունակենք թուլանալ, շարունակենք կրել ժողովրդագրական կորուստներ, շարունակենք կրել տնտեսական կորուստներ. Այս 5 խումբ հիմնական պատճառներն են, որ այսօր մեր երկրում չեն օգնում այս գործընթացը որ լինի, բայց մեկ դրական բանով եմ ուզում այս միտքը ավարտեմ, որ սեպտեմբեր ամսին արված սոցիոլոգական հարցումները, ու արվել են երևի օգոստոսին հրապարակված արդյունքները, խոսում են նրա մասին, որ որպես այդպիսին գաղափարապես պատպաստումներին դեմ մարդկանց տեսակարարքը շիրը մեր հասարակությունում բարձր չի, ընդամենը 7% է, մնացած մարդիկ այս կամ այն պայմաններում պատրաստ են փոխել իրենց կարծիքը, եթե ստանան իրենց հուզող օբյեկտիվ հարցերի պատասխանները. Դրա համար սա շատ լավ, ասես ասենք, դաշտ է տալիս համապատասխան մարմիններին ուժեղացնելու աշխատանքը եւ քարոզ իրազեկումից շփում հաղորդակցում անցնելու համար։ Իսկ մի բան էլ հստակեցնեմ, կա որոշակի պատկեր, թե Հայաստանում ովքեր եւ ինչ նպատակով են այդ ապատարիքացությունը տարածում։ Ես որոշակի նկատառումներ ունեմ կապված ներհայկական խմբերի հետ, բայց կորեկտ չեմ համարում դրա մասին խոսել, իսկ ինչ վերաբերում է Հայաստանից դուրս, դրանով պետք է զբաղվեն հատուկ կառույցները, կարծում եմ։ Այսինքն ուզում եմ իմանալ, ասել դրանք մասնագիտական խումբ են կազմում։ Դրանք, ես ինչպես արդեն ասացի, քաղաքական, հասարակական, սոցիալական խմբեր են, որոնք ունեն այս կամ այն պատճառներն ու շահերը, բայց չեմ ուզում շատ մանրամասնեմ այդ հարցի շուրջ, որտեղ ինչ անկանե կորեկտ չեմ համարում։